3 ապրիլի 2023 թվական Կոտայք մարզային հեռուստաընկերությունը սիրով շարունակում է իր աշխատանքը Բարի լույսի ջեն ու հրաշք տաղավարից։ Ես Երևան Մարիան եմ, Բարի լույս եմ աղթում բոլորիդ եւ աղթում խաղաղ շաբաթ, բարի աշխատանքային շաբաթ, Բարի լույս բոլորիդ, որ միացել եք մեզ եւ իհարկե մեզ հետ դիտում եք Բարի լույս ծրագիրը։ Հարգելի հեռուստատող, նախ ուզում եմ շնորհավորել 3 ծաղկազարդի տոնի կապակցությամբ աղթելով բոլորիդ Սեր, լիություն եւ իհարկե Աստծո առատորնություն թող ձեր ընտանիքների գլխից անպակաս լինի։ Որպես կանոն, մենք պատրաստել ենք ծաղկազարդի մասին մի գեղեցիկ տեսանյութ, այս պահին առաջարկում եմ դիտել տեսանյութը եւ վերադառնալ տաղավար։ Գնացինք։ Երեք ապրիլի 2-ին Աբովյան քաղաքի Սուրբ Հովհանես Մկրտիչ եկեղեցում տեղի ունեցավ ծաղկազարդի տոնը։ Բազմաթիվ քաղաքացիներ գարնանային այս գեղեցիկ տոնի արթիվ Կոտայքի մարզի տարբեր համայնքներից այցելել էին, որպեսզի մասնակցեին այս հրաշք տոնակատարությանը։ Ծաղկազարդ կամ ծարզարդար, ծարկոտրուկ, գարնանային բացօթյա տոնախմբությունների սկիզբն ազդարարող եկեղեցական եւ ժողովրդական տոն, որին հաջորդում է ավակ շաբաթը։ Կատարվում է Զատկի տոնից 1 շաբաթ առաջ՝ ի հիշատակ Հիսուս Քրիստոսի Երուսաղեմ մտնելու օրվա։ Ծաղկազարդի օրը հայոց եկեղեցիները զարդարվում են ուռենու ճյուղերով։ Առավոտյան կատարվում է ժամերգություն եւ անդաստանի կարգ, որից հետո օրհնված ճյուղերը բաժանվում են հավատացյալ ժողովրդին, որոնք պահվում են մինչև հաջորդ ծաղկազարդ։ Դրանց վերագրվում է բարիքի, առատության, պատղաբերության հմայական զորություն, հավատալով, որ դրանցով կավելանա յուղը, կբարձրանա կաթնատվությունը, ձվատվությունը, դրանք դրվել են խնոցում, մսուրքում, հավանոցում եւ այլն։ Անդաստանի արարողությամբ օրհնում են աշխարի 4 կողմերը, մասնավորապես հայոց հայրապետությունը, հայրենիքը, քաղաքներն ու գյուղերն իրենց բնակիչներով, վանքերը, արտերը եւ տարվա պատգաբերությունը։ Այն տարվա մեջ կատարվում է 25 անգամ։ Ծաղկազարդի երեկոյան կատարվում է դռնբացեքի արարողությունը, որի ընթացքում բաց մեզ Տերս դուրն ողորմության շարականի ներքո բացվում է եկեղեցիների խորանների վարակույները, խորթանշելով Տիրոջ երկրորդ գալուստը, աշխարհի վաղճանը եւ վերջին դատաստանը։ Ժամանակին այս արարողությունը կատարվել է եկեղեցու փակ դռան առջև։ Կարդացվում է երկերկոցի մի հատվածն ամբողջությամբ։ Ծաղկազարդի օրը նորի սուրբոծություն Տեր Գարեգին Բաամենային հայոց կաթողիկոսի տնօրինությամբ նրճակված է որպես մանուկների օրհնության օր, քանի որ Տիրոջ Երուսաղեմի տաճար մտնելու ժամանակ մանուկներն աղաղակում էին ասելով. «Օրհնություն, Դավթի որդի», գրված է Մատթեոսի 21:15 գլխում։ Ծաղկազարդի տոնից հետո երկու շաբթից մինչև Սուրբ Հարության տոնը կոչվում է ավակ շաբաթ, որն է տոնի արմատներն ու խորուրդը։ Ենթադրվում է, որ նախաքրիստոնեական ժամանակաշրջան տոնը նվիրված է եղել ջրի եւ անձրևի աստվածուհի Նարին։ Նարը պատղաբեր անձրևներ էր ուղարկում երկիր։ Երաշտի ժամանակ մարդիկ տիկնիկների եւ ծիսական երգերի ուղեկցությամբ մաղթանքներ էին ուղում Նարին, որպեսզի նա անձրև տար դաշտերին։ Ծեսի մաս կազմող տիկնիկը ունի տարբեր անուններ. Նուրի, Հուրի, Խուճկուրուրիկ, Չիչի մամա, Չիչի մումա եւ այլն։ Ծաղկազարդին բաժանվող ուռենու ճյուղեր։ Ծաղկազարդը եղանակի գարնան պաշտամունքի տոն էր, այն նվիրված էր ոչ միայն ջրին, այլև ծառին ու ծաղկունքին։ Ծառի պաշտամունքը փոխանցվել է սերնդեսերունդ եւ համարվել բնության, կենդանության եւ վերապրումի արգասիկ։ Տոնի հիմքում ընկած է նաեւ կենաց ծառի գաղափարը։ Այն շեշտում է կյանքի վերընթաց զարգացումը, ծնդից մինչեւ ծաղկունք ու պատղաբերություն։ Դրա բարձրագույն նպատակը անմահությունն է։ Տիեզերական կամ կենաց ծառի գաղափարն է ունեցել նաև ամանորի տոնածառն ու վարդավառի խնդումը։ Ամանորի ծառը զարդարել են չրերով ու մրգերով, իսկ ծաղկազարդին փնջած ձվերով, որոնք ունեցել է նաև չարխափան նշանակություն։ Ծաղկազարդին հնդունված է եղել ծառեր զարդարել գունավոր լաթերով, այդ պատճառով է, որ տոնը ստացել է ծարզարդար անվանումը։ Հետագայում ծառի պաշտամունքը շարունակվեց նաև քրիստոնեական շրջանում։ Սրա ապացույցն են տաճար Մայրիի, անտառի տաճար անունը ստացած եկեղեցին Խոսրովի արգելոցում։ Քրիստոնեության ընդունումից հետո տոնը հարմարեցվել է քրիստոնեության գաղափարախոսությանը եւ նշվել որպես Հիսուս Քրիստոսի Երուսաղեմ մտնելու օր, երբ նրան դիմավորել են ձիթենու կանաչ ոստերով, ինչը նկարագրում են բոլոր ավետարանիշները։ Եվ բազում ժողովուրդ իրենց գեսները փռեցին ճանապարհի վրա, իսկ ուրիշներ ծառերի ճյուղեր էին կտրում եւ սփռում ճանապարհի վրա, գրված է Մատթեոսի 29:99 գլխում։ Ժողովրդի բազմությունը աղաղակում է ու ասում. «Օֆսաննա, օրհնյալ լինես դու, որ գալիս ես Տիրոջ անունով», գրված է Հովհանեսի 12:13 գլխում։ Տոնի ավանդույթները. Նորապսակ երիտասարդները եւ նշանված տղաները շաբաթ լույս կիրակի կեսգիշերին արմատախիլ էին անում բողբոջած ուռենները եւ բերում տուն։ Եկեղեցիները եւս զարդարվում էին ուռենու ճյուղերով, իսկ եկեղեցու բակում ճյուղերից մի մեծ կույտ էին շինում։ Այդ օրը աղջիկները եկեղեցի են գալիս նույն օրը հավաքած ծաղիկներով։
Այդ օրը կարելի էր ամենուր լսել տղաների ու պատանների ձեռքով պատրաստված ճռռացող ինքնաշեն խաղալիքների, կարկաչաների ու ճռերի ձայնը։ Մարդիկ մոմերը ձեռներին խմբվում է եկեղեցում եւ բակում եւ կեսգիշերին սկսում էր ուրենու ճյուղերն օրհնելու ծեսը։ Հաճախ ծաղկազարդի օրը մեծ մասի ընթացքում առաջին անգամ տեղեր ունենում համապատրաստի նշանադրություն։ Փեսացուի մայրը, նախապես համաձայնեցված լինելով հարսնացուի մոր հետ, վերցում էր ուրենու ճյուղի վրա տեղադրված մոմերից մեկը, վառում այն, վրան հագցնում նշանդրեքի մատանի եւ հանձնում հարսնացուին։ Հարսնացուն ընդունում էր մատանի եւ համարվում էր նշանված։ Ժամասացության ավարտից հետո ժամավորները ջանում էին հնարավորինս շատ օրհնված ուրենու ճյուղեր տուն տանել, քանի որ ճյուղերին վերագրում էին չարխափան եւ առատացնող զորություն, եւ դրանք օգտագործում էին տարբեր առիթներով, մինչեւ հաջորդ ծաղկազարդը։ Ճյուղերը նաեւ գցում էին կարասներին ու ամբարները, թեթևակի արվածում դրանցով անասուններին։ Ճյուղերից մեկն օգտագործում էին խնոցու համար, ստուգելու կարակի պնդությունը։ Ճյուղերից հյուսում էին պսակներ եւ դրանց միջով անցկացնում հավերի, որպեսզի դրանք գեր լինեին։ Երբեմն կանայք վարված մոմերը դուրս էին բերում եկեղեցու և տանում գերեզմանատուն, տեղադրելով դրանք հանգուցյալների շիրիմներին։ Իսկ ծաղկազարդի օրը մարդիկ անցնում էին գարնանային հագուստի։ Աստված թող օրհնի ձեզ, ձեր ցանկություններն ու երազանքներն ի կատարած, հարգելի հեռուստատող, բարի լույս եմ մաղթում բոլոր-բոլորիդ, որ հենց նոր միացել եք Կոտայք մարզային հեռուստաընկերության և դիտում եք բարի լույս ծրագիրը։ Ուզում եմ շնորհավորել բոլոր նրանց, ով ծնվել է հենց այս օրը, ապրիլի 3-ին, և առանձնացել եմ մի քանի հայտնի մարդկանց կյանք, ովքեր ծնվել են այս օրը։ 1832 թվականի ապրիլի 3-ին Գերմանիայի Խեմնից քաղաքում է ծնվել Գերմանա-Շվեցարիայի մաթեմատիկոս, ճանաչված իր երկրաչափության դասագրքերով ու իր ավանդով գծագրած երկրաչափության մեջ հայտնի Օտո Վիլհելմ Ֆիդլերը։ Ֆիդլերը կոշկակարի որդի էր, հաճախել է Ռոյալ Մանքենթայլ քոլեջի քոլեջը Խեմնիցում և 1849 թվականին սովորել է Բերկագեմայ Ֆրայբերգ քոլեջում որպես էքստերն ուսանող։ 1852 թվականին նա դարձավ մաթեմատիկայի ուսուցիչ Ֆրայբերգի դպրոցում։ Նա ստիպված էր հոգտանել իր այրիացած մոր և ընտանիքի մասին, կրթվում էր ինքնուրույն առանց համալսարան հաճախելու։ 1858 թվականին նա ստացավ մաթեմատիկայի դոկտորի աստիճան Լայպցիգի համալսարանում։ Ֆիդլերը ինքն իրեն հայտնի դարձեց խմբագրելով թարգմանություններ անալիտիկ և հանրահաշվական երկրաչափության Ջորջ Սալմոնի դասագրքերից։ Նա Լեոպոլդինայի և բավարական հումանիտար գիտությունների ակադեմիայի անդամ էր։ Նա պարգևատրվել է Պրուսիական գիտությունների ակադեմիայի Ստեյների մրցանակով և 1907 թվականին Վիենայի տեխնոլոգիայի համալսարանում արժանացել է պատվավոր աստիճանի։ Եվ հայ մեծանուն նկարչուհի Լավինա Բաժբուեկ Մելիքյանը ծնվել է 1922 թվականի ապրիլի 3-ին Թիֆլիսում, նշանավոր հայ նկարիչ Ալեքսանդր Բաժբուեկ Մելիքյանի ընտանիքում։ Հայրը նրան Լավինիա է անվանել, իտալացի նշանավոր նկարիչ Տիցիանայի դստեր պատվին։ 1935 թվականի Լավինյան ժամանել է Երևան, 1941-ից 44 թվականներին սովորել է Երևանի Գեղարվեստի ուսումնարանում, իսկ 1951 թվականին ավարտել Մոսկվայի Սուրիկովի անվան Գեղարվեստական ինստիտուտը։ Հոգեբանական ճշմարտացի նրբերանգներով պատկերել է իր ժամանակակիցներին, մարմնավորել Հայաստանի աշխատավոր կանանց։ Ստեղծել է դիմանկարներ, բնանկարներ, նատյուրմորտներ, խորհրդանշական պատկերներ, որոնց բնորոշ են գույների և նրբերանգների կենսականությունը։ 1962 թվականի Երևանում մասնակցում է 5 ցուցահանդեսին, որոնք էին Մինա Սավետիսյան, Ալեքսանդր Գրիգորյան, Արփենիկ Ղափանցյան և Հենրիկ Սիրավյան։ Ալեքսանդր Բաժբեուկ Մելիքյանը Հայաստանի Հանրապետությունում չունի տուն թանգարան, այդ պատճառով նրա աշխատանքների մեծ մասը դստեր տանն էին պահպանվում։ Ահա այսպիսին էր մեր նկարչուհի, մեծանուն նկարչուհի Լավինիա Բաժբեուկ Մելիքյանի կյանքը։ Նա նկարել է բազմաթիվ նկարներ, շնորհակալություն նրան, և իհարկե շնորհավորում ենք բոլոր նրանց, ով ծնվել են հենց ապրիլի 3-ին այս պայծառ օրը գարնանային։ Բարեկամներ, շարունակում ենք մեր աշխատանքը ուղի եթերում, և այս պահին առաջարկում եմ բարձրացնել տրամադրությունը, վայելել տեսահոլովակ, որից հետո վերադառնալ և իհարկե դիմավորել մեր այսօրվա հյուրին։ Գնացինք։ Բարձրացված է տրամադրությունը և իհարկե մեր բոլոր տրամադրությունը ևս բարձր է, ասել է թե 300 աստիճան թեժ տրամադրություն, և այս պահին, հարգելի հեռուստատող, ես ուզում եմ ներկայացնել իմ այսօրվա հյուրին։ Իմ հյուրն է երգչուհի, միջազգային գեղեցկության մրցույթների տնօրեն Յանա Գրիգորյանը։ Բարելույս Յանա ջան։ Բարելույս Երվան ջան։ Ինչպե՞ս եք։
Հիանալի, դուք ինչպես եք։ Շատ լավ, շնորհակալ եմ, որ հրավերս չմերժեցիք եւ ես եմ շնորհակալ։ Ժամանեցիք։ Յանա ջան, մենք ունենք հարց, յուրաքանչյուր մեր հյուրը պետք է պարտադիր պատասխանի, ծա դարձել է ոսկե կանոն եւ ավանդույթ մեր տաղավարից, ինչպես է սկսվում Երջուհի Յանա Գրիգորյանի առավոտն առհասարակ։ Ой, շատ բարդ հարց է, որովհետև առավոտյան ժամերին ես հիմնականում քնած եմ լինում, քանի որ աշխատանքս ուշամ ավարտում եւ այդ իսկ պատճառով ցերեկն եմ արթնանում 3-ին 4-ին։ Այսօր շատ դժվար։ Գնել միանշանակ առավոտ 10-ին լինել եթերում եւ իհարկե մասնակցել մեր ուղի եթերին։ Շատ լավ, Յանա ջան, խոսենք քո երգչուհու կարիերայից, ինչպես սկսվեց այն եւ երբ դուք հասկացաք, որ երգը հենց ձեր տարերքն է, որովհետեւ յուրաքանչյուր մարդու կյանքում լինում է մի կայծ, որպեսզի այդ կայծը դառնա մեծ հուր եւ դառնա հաջողակ, մարդը դառնա հաջողակ։ Ինչպես դարձաք երգչուհի եւ ինչպես ընտրեցիք երգն առհասարակ։ Երևան ջան, դեռ դպրոցական տարիներից եմ ցանկացել երգչուհի դառնալ, բայց քանի որ մայրս դեմ էր, ստիպված եղա դպրոցից հետո ընդունվել համալսարան, իրավաբանական ֆակուլտետ, ավարտել եւ ավարտելուց հետո նոր, քանի որ արդեն ինքնուրույն էի եւ կարող էի ինքս որոշում ներկայացնել, որոշեցի, որ պետք է զբաղվեմ իմ սիրած աշխատանքով՝ երգով։ Երգեցիք, այ ինչ ոճի երգերիք նախընտրում երգել եւ հանրությունը ինչպես է ընդնում ու վայելում ձեր երգերը։ Ես սկսել եմ շանսոնից, ինձ ավելի հոգեհարազատ է այդ ժանրը, բայց հիմա տարբեր ոճերով եմ հանդես գալիս։ Շատ լավ, ձերը ասացիք, որ շանսոնն է ձեզ հոգեհարազատ, բացի շանսոնը, էլ ուրիշ փոփ, ռոք, որն է ավելի շատ։ Փոփ, կլասիկա։ Հայկական, իսկ ժողովրդական երգեր փորձել եք երբևէ։ Չեմ փորձել, բայց պլաններում կա, հետագայում երևի թե կներկայացնեմ մի քանի աշխատանք։ Շատ լավ, Յանա ջան, դուք մասնակցել եք նաև Տաշի շոու ծրագրին եւ ուզում եմ մի փոքր խոսենք Տաշի շոուից, ինչպես ընտրվեցիք եւ առհասարակ դե Հայաստանը ընտրվում է յուրաքանչյուր անգամ Տաշի շոուին Հայաստանը մասնակցում է եւ իհարկե ձեր կատարումից խոսենք։ 2021-ին եմ մասնակցել Տաշի շոու համերգին, որը տեղի է ունենում յուրաքանչյուր տարի Կրեմլովսկի, գնալեք, պետք է ռուսերեն ասեմ, Կրեմլովսկի գոսուդարստվնի դվարեց, ներկայացել են 50 եւ ավելի Հայաստանի աստղեր, դերասաններ, երգիչներ եւ ներկայացել եմ դուետով Մալիկայի հետ էր դուետը, երգի հեղինակներ Արսեն Կասիևը հայտնի։ Շատ լավ, ինչ տվեց Տաշի շոուն ձեզ, որտեղ հայտնվելով մեծ բեմերում արտիստը պետք է իրեն դրսևորի հավուր պատշաճի եւ իհարկե ներկայացնում է Հայաստանը եւ ոչ միայն դուք, այլ որ ասացիք 50 մասնակից, ինչ էր Տաշի շոուն ձեզ համար առհասարակ։ Շատ մեծ փորձ էր, շատ հուզված էի, որովհետեւ չէ կարող տարիներ առաջ պատկերացնել, որ ես կարողանամ հանդես գալ այդպիսի մեծ բեմում։ Եվ հուսով եմ եւս, չգիտեմ, այս տարի կարողանամ մասնակցել, հույս ունեմ։ Նաեւ ծրագրերում կան համերգներ, համերգային տուրեր։ Աստուծո, առաջ չեն գնենք, բայց կարծում եմ, որ եթե վիզայի հարցերը կարգավորվեն, մայիսին նաև համեր կլինի Բելգիայում, Բրյուսել քաղաքում։ Իսկ մյուս այլ երկրներում երբևէ հանդես եկել եք եւ իհարկե հրավերներ եղել են, թեկուզ համերգային ծրագրերով չէ, այլ եւ աշխատանք եւ որպես։ Եղել եմ շատ երկրներում, բայց մյուս աշխատանքիս հետ կապված, որպես ազգային տնօրեն միջազգային գեղեցկության մրցույթների հասական երկրներում հիմնականում։ Շատ լավ, այ խոսենք միջազգային գեղեցկության մրցույթներից, ինչ է սա իրենից ներկայացնում եւ ձեր գործունեությունը, ինչպես եք ծավալում ձեր գործառույթն ավելի շատ տնօրեն լինելով, որովհետեւ տնօրենը պետք է կարողանա ճիշտ կազմակերպել աշխատանքը միջազգային մրցույթի վերջի։ Այո, բավականին մեծ պատասխանատվություն է, գործունեությունը սկսվեց 2017 թվականից, երբ Հայաստանը ներկայացրեցի Մալազիայում միջազգային գեղեցկության մրցույթում, որտեղ մասնակցում էին 30-35 երկրների ներկայացուցիչ։ Դրանից հետո, երբ վերադարձա Հայաստան, ստացա եւս մեկ առաջարկ Face of Beauty International մրցույթին մասնակցելու, Հնդկաստանում էր մրցույթը այդ տարի։
Եվ հետագայում արդեն սկսեցինք համագործակցել կազմակերպիչների հետ եւ ստացա առաջարկ որպես ազգային տնօրեն հանդես գալու եւ այստեղ ընտրող մասնակիցներ կաստինգներ եմ անցկացնում եւ մեր աղջիկները եւ տղաները հնարավորություն են ստանում ներկայացնել մեր երկիրը միջազգային բեմերում։ Շատ լավ։ Այ որ չափորոշիչներով են ընտրվում առասարակ, որտեղ բոլորն էլ կարող են ուզել, բայց չհամապատասխանելով այդ չափորոշիչներին միջազգային, ինչ է պետք մասնակցելու միջազգային գեղեցկության մրցույթների համար։ Տեսեք, չափորոշիչները տարբեր մրցույթներում տարբեր են, թե տարիքային, թե հասակի հետ կապված, բայց հիմնականում ես շեշտը դնում բնական գեղեցկության վրա, այսինքն որպեսզի քիչ լինեն վիրահատություններ, քիչ է հանդիպում այս օրերին, բայց շատ գովելի է, որ կան աղջիկներ, ովքեր դեռ չեն դիմել ինչ-որ միջամտությունների, այո։ Շատ լավ, տղաները, ինչպես իսկ տղաների Տղաներին նույնպես ունեցել եմ մասնակից Էդգար Կարապետյանը, Միստր Արմենյան, ով մասնակցել է մի քանի միջազգային գեղեցկության մրցույթների Հնդկաստանում, Ֆիլիպիններում, Պանամայում եւ վերադարձել է բազմաթիվ տիտղոսներով։ Այսինքն շատ ուրախ եմ, որ մեր աղջիկները եւ տղաները կարողանում են ճիշտ ներկայացնել մեր երկիրը եւ պատվով վերադառնալ։ Հարգելի հեռուստադիտող, եղեք գեղեցիկ, եղեք առողջ եւ իհարկե քիչ դիմեք միջամտությունների, որպեսզի մասնակցեք միջազգային գեղեցկության մրցույթներին, ինչպես մեր հյուրն է Յանա Գրիգորյանն է խորհուրդ տալիս։ Յանա ջան, ես առաջարկում եմ այս պահին վայելենք տեսահոլովակ, որից հետո վերադառնանք եւ շարունակենք մեր հաճելի զրույցը։ Վերադառնում ենք տաղավար բարի լույսը մաղթում բոլոր-բոլորիդ, որ միացաք մեզ եւ իհարկե դիտում եք բարի լույս ծրագիրը։ Հիշեցնեմ, հարգելի հեռուստադիտող, իմ հյուրն է երգչուհի, միջազգային գեղեցկության մրցույթների տնօրեն Յանա Գրիգորյանը։ Յանա ջան, շարունակենք մեր զրույցը, հետաքրքիր խոսեցինք միջազգային գեղեցկության մրցույթների մասին, այ ուզում եմ խոսել միս երկիր մրցույթի մասին, որը առաջիկայում պետք է տեղ ունենա։ Ինչ է միս երկիրը եւ ձեր կազմակերպած մրցույթը, որ մասնակցում եք միս երկիր մրցույթին, խոսենք հենց այս մրցույթի կարևորությունից։ Ուրեմն միս երկիր մրցույթը համաշխարհային 4 միջազգային գեղեցկության մրցույթների շարքին է դասվում, հայտնի, նույն վարկանիշն ունի, ինչ միս տիեզերք և միս աշխարհ մրցույթները, մասնակցում են 90 երկրների ներկայացուցիչներ։ 2018 թվականից եմ կարողացել մասնակիցներ ուղարկել Հայաստանի կողմից, սակայն 2022 թվականին խնդիրներ առաջացան, քանի որ ունենք հովանավորի խնդիր։ Այս տարի արդեն ունեմ ընտրված մասնակից, որին ընտրեցի միս Facebook եւ միս Instagram մրցույթների շրջանակներում։ Մրցույթները կազմակերպել էր Global TV տնօրեն Տաթև Ավետիսյանը։ Այնտեղ շատ գեղեցիկ բնական գեղեցկություն ունեցող աղջիկ հանդիպեցի, Միլենան Գալստյան, եւ իրան ընտրեցի եւ երևի թե հոկտեմբեր-սեպտեմբեր ամիսներին, դեռ հստակ որոշված չի երբ անցկացվելու, նա կարողանա Հայաստանը ներկայացնել այդ մրցույթին։ Շատ լավ, նրանց մաղթենք հաջողություններ։ Այ խոսում ենք գեղեցիկ կնոջից, ով է ձեզ համար գեղեցիկինը եւ կնոջ գեղեցկության ու ինքնատիպության առանցքը ո՞րն է։ Դուք լինելով կին պետք է գիտեք, գեղեցկությունը հարաբերական է, բայց ինձ համար առաջնահերթ գեղեցկությունը ոչ միայն արտաքին արտացոլումն է, այլ նաեւ ներքինը, իհարկե, այո։ Շատ լավ, գեղեցկություն թե հաջողություն, որն է կնոջ համար կարևորը։ Ինձ համար հաջողությունը։ Շատ լավ, մնացածի համար չեմ կարողացել։ Այ եթե տարիներ առաջ կինը պետք է նստեր տանը եւ չաշխատեր, այսօր կարծաթիպերը կարծես վերջին տասնամյակում եւ ավել փոխվել են։ Այ բիզնես կանանց մասին խոսենք, դուք եւս շատ հաջողություններ եք գրանցել, ինչպես եք ընդունում աշխատող կանանց փաստը։ Շատ դրական, ես 16 տարեկանից եմ աշխատել, այսինքն ես համատեղել եմ իմ ուսումը եւ աշխատանքը։ Ինձ համար շատ կարեւոր է, որ կինը կարողանա
Samarializația, când ne cocnim cu orhântrăm, hai să ne începem. Inkna, arta hait. Aia, inkna, arta hait fi. Și a doua cană vera, pentru un cartul meu, mi-a cam ciur mart, ca apciune ginte, tot amar, pentru că e volortum, inkna dar se vorbi. Aia, ai să șată ce cană, gin recavarne, nu cană, voci mai recavarne, ai naiv, aș hatume, e, iar că idens arorian, lăsnum, Սիրով, ջերմությամբ եւ իհարկե կարողանում են տանից դուրս գալ վերջապես։ Շատ լավ, Յաննա ջան, այ խոսենք տեսա հոլովակներից ու նախորդ երկերից ձեր կատարած, մի փոքր խոսենք այս մասին, որպեսզի հեռուստատեսողին պարզենի ինչ երկեր եք կատարել, ինչի մասն են, որպեսզի անպայման դիտեն ձեր տեսա հոլովակները։ Ունեմ 3 հեղինակային երգ, առաջինը դնշեցի դուետով հանդես եկանք ես եւ Մալին, հեղինակը Արսեն Կասիևներ, հետո նորից որոշեցինք համագործակցել միասին, հաջորդ երգը կոչվում է Խուլիգան, տեսահոլովակը նկարահանել եմ 2022 թվականին, պրեմիերան տեղի ունեցավ հունիսին, շատ հետաքրքիր տեսահոլովակ էր, 3 օր ենք նկարահանել, բավականին հագեցած սյուժեով, եթե ցանկություն կլինի կարող եք դիտել. Դրանից հետո համագործակցեցի երգչուհի երգահան Անաստասիա Բրուխցիի հետ, ով ավելի հայտնի է Ձևուշկա Արմանկա, այո, որպես երգի կատարող, և ամսի 31-ին նկարահանեցի նոր տեսահոլովակ, երգը կոչվում է Բիսցիբա, պրեմիերան տեղի կունենա ապրիլի 15-ին, ժամը 20:00-ին, կարող եք բաժանորդագրվել իմ YouTube-յան ալիքին, երգեհեղինակն է Ալեն Ալայանը և երաժշտությունը գործիքավորում ու արել է Զորիկ Միխայանը, Արկադի Դումիկյանի թմի տղաներն են, շատ տաղանդավոր, իրենց հետ շատ հաճելի էր աշխատել։ Շատ լավ, այ դուք ստեղծագործում եք, գրում եք երգ և երաժշտություն։ Երաժշտություն չէ, երկի բարեր, խոսքի։ Գրում եմ, բայց ես վերջերս ճիշտ ասած մուսաս չի գալիս, բավականին բարդ է այդ պրոցեսը ես վերջերս ինձ մոտ, բայց գրել եմ ժամանակին։ Ինչ երկեր էին դրանք, ինչ խոսք է, ինչ խոսքի մասն էր խոսքը։ Հիմնականում ռուսերեն եմ գրում։ Այո։ Քանի որ կրթությունս ռուսական է, այդպես ավելի հեշտ է, բայց այդպես մնացել է եւ չեմ որպես երկ չեմ ներկայացրել։ Հետագայում կարող է, բայց այսպես։ Մի օր վերցրեք անպայման եւ իհարկե հանձնեք ձեր հեռուստադիտողի դատին։ Այդ դուք ձեզ համարում եք հաջողակ բիզնես լեդի, այսպես կոչենք։ Հաջողակ, գիտեք, ես գտնում եմ, որ յուրաքանչյուր մարդ պետք է միշտ իր վրա աշխատի, այսինքն միշտ պետք է ձգտի ավելին։ Ճիշտ է, եղավ այնպիսի պիրիոդ, որ ես ավելի պասիվ էի, բայց հիմա նորից նոր ուժերով փորձում եմ շարունակել իմ աշխատանքը, որովհետև չաշխատել չեն կարող, այսքան մրցույթների տնօրեն եք դուք եւ իհարկե կարողանում եք հավաքագրել մարդկանց, ովքեր գեղեցիկ են, ինքնադիպ են եւ անհատականությունը եւ պետք է ներկայացնեն իհարկե Հայաստանը։ Ձեր երջանկության բանաձևը ո՞րն է, Յաննա ջան։ Երջանիկ մարդը ինձ համար այն մարդն է, ով ունի, ով ներդաշնակ է ինքն իր հետ։ Առաջնայր դա ինձ համար կարևոր։ Երբ հանգիստ ես, ամեն ինչ ավելի հեշտ է ստացվում, թե շփումը մարդկանց հետ, թե գործունեությունը։ Ինձ համար երջանիկ մարդը այդ մարդն է, և ինձ համար իհարկե երջանկությունը այն է, որ ծնողներդ, ընտանիքի անդամները առողջ լինեն ու գնահատես յուրաքանչյուր օր, յուրաքանչյուր ժամ, և շնորհակալին ես Աստծուն, որ ապրում ես։ Շատ լավ, ձեր ազատ ժամանակը ինչպես եք կարողանում լցնել, եթե ունեն մեկ ազատ ժամանակ։ Եթե չեմ ունենում Երևան ջան ազատ ժամանակ, որովհետև ամեն օր եմ աշխատում, քանի որ ուշ եմ արթնանում, օրը շուտ ավարտվում, ոչ մի բան գրեթե չեմ հասցնում, բայց երբ որ երբեմն լինում է ժամանակ, սիրում եմ ֆիլմեր դիտել, ընկերներիս հետ հանդիպել, այդպես։ Շատ լավ, այ ձեր առաջիկած ծրագրերից ու պլաններից, թե պետ խոսեցինք տեսահոլովակից, որ Բեստիբյա երգը կլինի պրեմիերա, բոլորին հրավիրում ենք, և իհարկե գեղեցկության մրցույթներից ու առասարակ ձեր երգերը, երգարվեստը պետք է աճի և ձեզ լսեն բոլոր բոլորը և հիանան ձեր կատարումներով, այ ձեր անելիքներից մի փոքր խոսենք թերևս։ Պլաներից չեմ սիրում խոսել, որովհետև երբ որ մի բան պլանավորում ես, այնպես է ստացվում, որ հնարավոր է ծախսվում, բայց առաջիկայում, եթե ստացվի,
պետք է մեկնենք համերգի Բելգիայում, քիչ առաջ այդ մասին խոսեցի։ Եվ իհարկե առաջիկայում ունեմ երգեր, որոնք երևի թե կներկայացնեմ այս տարի, եթե հասցնեմ։ Շատ լավ։ Ինչ կմաղթեք ձեր հանդիսատեսին։ Կմաղթեմ, ինչպես քիչ առաջ նշեցի, որպեսզի լինեն ներդաշնակ, որպեսզի լինեն երջանիկ եւ որ բոլոր իրենց նպատակները արդյոք իրականանան։ Շատ լավ, Յաննա ջան, շնորհակալ եմ հետաքրքիր հարցազրույցի համար, ապրեք, որ առավոտը սկսեցիք մեզ հետ, ճիշտ է, մի փոքր դժվար է ուշ արթնացող մարդու համար, բայց շնորհակալ եմ ձեզ, ձեր օրը սկսելու մեզ հետ, որտեվ այս տաղավարից բոլորը հիացած հեռանում են և իհարկե իրենց օրը լավ անցկացնում են հետագայում։ Շնորհակալ եմ ձեզ, ձեզ մաղթում եմ մեծամեծ հաջողություններ, մեծ բեմեր և իհարկե երաժշտական ու իհարկե մրցույթների, միջազգային մրցույթներում գրավեք առաջին տեղը։ Ես էլ եմ շնորհակալ, որ հյուրընկալեցիք Ջերմ տաղավարում ձեր։ Հուսով եմ եւս մեկ անգամ հյուր կլինեմ ձեզ։ Անշուշտ, անշուշտ, երբ որ նորություններ լինեն, սիրով մենք կհյուրընկալենք և իհարկե կխոսենք միջազգային մրցույթներից ու միս երկիր մրցույթից, որը տեղի ունենալու առաջիկայում։ Շնորհակալ եմ ձեզ։ Հարգելի օրոստատող, տեղեկացնեմ, որ իմ հյուրն էր երգչուհի միջազգային գեղեցկության մրցույթների տնօրեն Յաննա Գրիգորյանը, նա այսօր մեզ հետ սկսեց բարի լույսը, այս պահին առաջարկում եմ դիտել հաճելի տեսահոլովակ և վերադառնալ ու շարունակել մեր աշխատանքը։Դե ինչ, հարգելի հեռուստատեսողներ, վերադառնում ենք տաղավար և շարունակում մեր աշխատանքը բարի լույս տաղավարից, բարի լույս եմ աղթում բոլորիդ, որ միացել եք և անխախտ եք և իհարկե հետևում եք մեզ, ես այս պահին առաջարկում եմ ևս կարդալ և իհարկե ձեզ ծանոթացնել այն մարդկանց կյանքը, ովքեր ծնվել են այսօրը, ապրիլի 3-ին։ 1924 թվականի ապրիլի 3-ին ԱՄՆ-ի քաղաքում է ծնվել ամերիկացի դերասան, կինոռեժիսոր և հասարակական ակտիվիստ Մարլոն Բրանդոն։ Նրան է վերագրում Ստանիսլավսկու դերասանական սիստեմի զարգացումը և տարածումը։ Կինոաշխարհում հանդիսանալով մշակութային իկոնա, Բրանդոն առավել հայտնի է իր Օսկար շահած դերերով, որոնք են Թերի Մարլոյի նավահանգստումը 1954 թվականին, Վիտո Կարլեոնեի Կնքահայրը և 1972 թվականին։ Բացի այս, նրան մեծ ճանաչում բերեցին Հանկություն տրամվայը 1951 թվական նկարանված ֆիլմում Ստենլի Կովալսկին մարմնավորած իր դերը, ինչպես նաև Վիվա Սապատան, Հուլիոս Կեսարը և Վայրենի ֆիլմերում իր մարմնավորած կերպարները։ 1960 թվականին նա արդեն հասել էր իր արտիստական կարիերայի գագաթնակետին, որոնցից առավել հայտնի են Արտացոլումներ ոսկե աչքում, Վերջին տանգոն Փարիզում և Ակոպալիպսիսը հիմա։ Բրանդոն նաև ակտիվիստ էր, որն աջակցում էր սևամորթների իրավունքների համար պայքարին, ինչպես նաև տեղացի ընկացիների իրավունքների համար պայքարին։ Վերջինիս համար նա հրաժարվել է 1973 թվականին իրեն շնորած Օսկար մրցանակի արձանիկից։ Բրանդոն Օսկարին ներկայացվել նաև Վիվա Սապատա ֆիլմում Էմիլիանո Սապատայի մարմնավորելու համար, Շեքսպիրի հայտնի Հուլիոս Կեսար դրամայի հիման վրա նկարանված ֆիլմում, որտեղ նա պատկերում էր Մարկոս Անտոնիոսին։ Բրանդոն ընդգրկված է ամենաշատ վարձատրվող կինոաստղերի ցանկում 3 անգամ 1 տասնամյակի ընթացքում, զբաղեցնելով 10-րդ հորիզոնականը 1954 թվականին, 6-րդ հորիզոնականը 1955 թվականին և 4-րդ հորիզոնականը 1958 թվականին։ 8 անգամ ներկայացվել է Օսկարի, ստացել է 2 Օսկար, 6 անգամ ներկայացվել է Ոսկե գլոբուսի, ստացել 2-ը։ Ամերիկյան կինոակադեմիայի կողմից հրապարակված 1999 թվականին հրապարակված ամերիկյան բոլոր ժամանակների ֆիլմերի 100 մեծագույն աստղերի ցանկում 4-րդ տեղում է։ Բրանդոն մեկն էր այն 3 դերասաններից, մյուս 2-ը Չարլի Չապլին ու Մերլին Մոնրոն են, որն ընդգրկվել է աշխարհարչակ Time ամսագրի 1999 թվական լույս տեսած դարի ամենակարևոր 100 մարդկանց ցուցակում։ Մարլոն Բրանդոյի դերերը բոլորս էլ տեսել ենք, նրա խաղը ֆիլմերում և իհարկե սիրված է բոլորի կողմից։ 1985 թվականի ապրիլի 3-ին Լոնդոնում է ծնվել բրիտանացի երգչուհի Լեոնա Լուիզ Լյուիսը, ով 2006 թվականին հաղթել է բրիտանական The X Factor հեռուստատեսային շոուի 3-րդ եթերաշրջանը։ Լեոնա Լյուիսը սովորել է Լոնդոնի կատարողական արվեստի և տեխնոլոգիայի դպրոցում, որտեղ սովորել է նվագել կիթառ և դաշնամուր և սկսել գրել իր առաջին երգերը։ Լեոնա Լյուիսի առաջին սինգլ A Moment Like This, թողարկված 2006 թվական դեկտեմբերին,
Սահմանել է համաշխարհային ռեկորդ։ Թողարկման առաջին 30 րոպեի ընթացքում համացանցից ներբեռնել է ավելի քան 50,000 անգամ։ Նրա երկրորդ սինգլը Bleeding Love 2007 թվականին թողարկված մեծ Բրիտանիայում առավել վաճառված է եղել։ Առաջին ալբոմը Spirit-ը թողարկվել է 2007 թվական նոյեմբերին եւ դարձել առավել արագ վաճառվող առաջնելույթային ալբոմն ինչպես Մեծ Բրիտանիայում, այնպես էլ Իռլանդիայում։ Spirit-ի թողարկման առաջին օրվանից ի վեր վաճառվել է 130,000 օրինակ, գերազանցելով բրիտանական հիթ չքերթի top 10-ի մնացած 9 ալբոմների ընդհանուր տպաքանակը։ 2008 թվականին Garnana Lewis-ը նաև հաջող կերպով առաջնելույթ է ունեցել Միացյալ Նահանգներում, երբ Bleeding Love single-ը եւ Spirit ալբոմը Billboard ամսագրի հիթ չքերթներում զբաղեցել է առաջին հորիզոնականները։ Այդպիսի հաջողություն բրիտանացի երաժները տասնյակ տարիներ շարունակ չեն կարողացել գրանցել Միացյալ Նահանգներում։ 2008 թվականի օգոստոսի 24-ին Լեոնան մասնակցել է ամառային օլիմպիական խաղեր 2008-ի փակման արարողությանը։ Ահա այսպիսին էր այսօրվա առանձնացված հետաքրքիր դրվագները Հայդի Մարտկանց կյանքից, հարգելի լուրստատող, շնորհավորում եմ բոլոր-բոլորին ծննդյան տոնի կապակցությամբ, միշտ եղեք առողջ և ժպտացեք, ժպիտը փրկում է կյանքեր և երկարացնում է ձեր կյանքը։ Ահա այսպիսին էր հարգելի լուրստատող, առաջարկում եմ ելույելի վայելել տեսահոլովակ, որից հետո վերադառնալ և իհարկե շարունակել մեր աշխատանքը։ Գնացինք։Շարունակում ենք մեր աշխատանքը Կոտայք մարզային հեռուստաընկերության Բարի Լույս տաղավարից, որպես Գարնանային ջերմ օր ես այսօր առանձնացրել եմ Վահան Տերյանից մի գեղեցիկ բանաստեղծություն, բոլորիդ հայտնի Գարունը։ Ես ուզում եմ այն ընթերցել եւ իհարկե բոլորիդ սրտերը թող լցվեն ջերմությամբ եւ Գարնանային ամենավառ տրամադրությամբ։ Գարունը այնքան ծաղիկ է վառել, Գարունը այնպես պայծառ է կրկին։ Ուզում եմ մեկին քնքշորեն սիրել, ուզում եմ անուշ փայփայել մեկին։ Այնպես գգվող է երեկոն անապ, ծաղիկներն այնպես նազով են փակվում։ Շուրջս վառված է մի անուշ տագնապ, մի նոր հուզում է սիրտս մրկում։ Անտես զանգերի կարկաշն եմ լսում, իմ բացված սրտում հնչում է մի երգ, կարծես թե մեկը ինձ է երազում, կարծես կանչում է ինձ մի քնքուշ ձեռք։ Այսպիսին էր Վահան Տերյանի հրաշք բանաստեղծությունը, Գարունը սավ բոլորս էլ սովորել ենք դպրոցում եւ իհարկե ստացել գերազանց գնահատական, հարգելի օրստատող, մաղթում եմ, որ իսկապես ձեր կյանքի գարունները գան ու երբեք չգնան։ Շարունակում ենք մեր աշխատանքը եւ հետաքրքիր փաստեր էջում մենք առանձնացրել ենք Գառնու հետազոտական տաճարի մասին մի հրաշք պատմություն, առաջարկում եմ դիտել տեսանթը եւ վերադառնալ տաղավար։ Հետաքրքիր փաստեր Գառնու տաճարի մասին։ Ենթադրվում է, որ տաճարը նվիրված է եղել արևի աստված Արեգ Միհրին։ Հայ արքաներն իրենց աստված հովանավորն էին համարում Միթրային, եւ բնական է թվում այն ենթադրությունը, որ հզոր Հռոմի դեմ հաղթանակից ու նրա իսկ կողմից թագադրվելուց հետո իր գահանիստ վայրում կկառուցի Գառնին, տաճար նվիրված հենց իր հովանավոր աստված Միհրին։ Միհրը իբրև լույսի, ճշմարտության խորհրդանիշ, հաճախակի պատկերվել է ցուլի, խավարի դեմ մենամարտելիս։ Գառնու պեղումների ընթացքում հայտնաբերված որոշ բեկորների ուսումնասիրությունը բերեցին այն եզրակացության, որ քրիստոնեական կրոնի ընդունումից հետո հեթանոսական տաճար վերակառուցվել է եւ նրա ցելլայի մեջ ստեղծվել է եկեղեցի։ Դրան համակարծիք չէ Ալեքսանդր Սահինյանը, ըստ նրա եկեղեցին եղել է, բայց այն կառուցված է եղել անտիկ տաճարի արևմտյան կողմում։ Այդ քարապսիդ եկեղեցին կառուցվել է 7-րդ դարում, որի ավերակները մինչ այսօր նույն տեղում են։ Ըստ 14-րդ դարի մի ձեռագրի, Գառնու տաճարը հիմնադրվել է մեր թվարկությունից առաջ 2166 թվականին։ Առաջին անգամ հիշատակում է Տակիտոսը Գորնեա ձևով։ Ելնելով ավանդություններից Մովսես Խորենացին Գառնիի հիմնադրումը վերագրում է Հայկ Նահապետի ծոր Գեղամին, որի թորան Գառնիկի անունով էլ իբրև կոչվել է Գառնի։ 301 թվականից Հայաստանը քրիստոնեությունն ընդունում է որպես պետական կրոն։ Պատմիչների վկայությամբ Տրթադ 3-րդի զորքերը հրով ու սրով հաստատում էին նոր կրոնը, անողոքաբար ոչնչացնում հեթանոսական տաճարները, աստվածների մարմարյա արցանները։ Հեթանոսական ամեն ինչ հրի էր մատնվում։ Հեթանոսական մեհյանների տեղերում քրիստոնեական եկեղեցիներ էին կառուցում։ Գառնիի տաճարը անվնաս է մնացել Տրթադ 3-րդ թագավորի քրոջ Խոսրով դուխտի շնորհիվ։ Խոսրով դուխտը խնդրում է եղբորը չավիրել Գառնու տաճարը, քանի որ այն շատ կարևոր է իր համար։ Թագավորը ընդառաջում է քրոջ աղերսին եւ հրահանգում սահմանապակվել միայն հեթանոսական աստծո պատկերները ոչնչացնելով։
Տաճարի 24-սյուները խորհրդանշում են օրվա 24 ժամերը, իսկ տաճար տանող աստիճաններն այնքան խոշոր են և դժվար մագլցելի, որ վերև հասնելուց հետո դժվար է պատկերացնել, որ ընդամենը 9 աստիճան ես բարձրացել։ Աստիճանների բարձրությունը ևս պատահական չէ, նույնիսկ ամենաթիկնեղ և բարձրահասակ մարդը, բարձրանալով տաճար, ստիպված է խոնարհվել ամեն աստիճանի հետ։ Աստիճանների հանդիսավոր վերելքը պահանջում է դանդաղ վեհապանց ռիթմ։ Աննար է վազել բարձր աստիճաններով, ստիպված ես խոնարվել ու խորել։ Ահա այսպիսիներ գարնու մասին հետաքրքիր պատմությունները, բոլորս էլ պարտավոր ենք իմանալ մեր հայկական աշխարհի, հայկական լեռնաշխարհի պատմամշակութային կոթողների մասին հետաքրքիր պատմությունները, ես կարանձնացնեմ յուրաքանչյուր օր հետաքրքիր պատմություն և ոչ միայն, կարանձնացնենք հետաքրքիր փաստերը, որպեսզի լինեք տեղեկացված հարգելի օրոստատետող և քանի որ իհարկե մեր բարելույց ծրագիրը մոտենում է իր դրամաբանական ավարտին, օրվա աֆորիզմ եմ ուզում արտահայտել և իհարկե շարժվել հենց այս աֆորիզմով։ Միայն աշխատանքի վերջում ենք մենք սովորաբար իմանում, թե ինչից էր պետք այն սկսել, եթե չսխալվենք, մենք հաստատ չենք կարող լինել հաջողակ։ Յուրաքանչյուրս էլ ունենք սխալներ և հաճախ սխալվում ենք, բայց սխալների վրա մենք կառուցում ենք ճիշտ ապագա։ Այնպես որ չենք ընկճվում և լինում ենք ավելի գոտեպնդված և շարունակում ենք մեր աշխատանքն առհասարակ, դուք էլ աշխատեք և եղեք հաջողակ ձեր աշխատանքում։ Հաջողությունը գալիս է տարիներ հետո, միանգամից ոչինչ չի կարող լինել, ինչպես ասում են, և հեշտ ձեռբերված հաջողությունը շատ կարճ կյանք է ունենում, հարգելի օրստատող։ Այսքանով ես ավարտում եմ մեր աշխատանքը Կոտայք մարզային հեռուստաընկերության Բարելույս տաղավարից, ես Երվան Մարյան եմ, սիրով աշխատեցի ձեզ համար, ձեզ բարի աշխատանքային շաբաթ եմ մաղթում, եղեք առողջ, երջանիկ, միշտ աշխատեք և եղեք գեղեցիկ։ Այսպիսին էր մեր բարի լույսը, մենք վաղն անպայման կվերադառնանք և կշարունակենք մեր աշխատանքը ձեզ բարի լույս մաղթելով և բարին մաղթելով։ Լավ եղեք։